Տերեսանոյի Լիլիմորտն այլևս չի թաքցնում իրենց նկն կյանքը, ավելին նա իսիրելիի հետ ապրում են նույն տանը։ Նրանց հաճախ այցելում են ամուսնու երեխաները, որոնց հետ Լիլին հրաշալի հարաբերություններ ունի։ Ի դեպ, նրանք միասին էլ երբեմն գնում են հանգստանալու։ Վերջերս միասին բոլորով Դուբայում էին, Լիլին բազմից է նշում, որ ամուսնու երեխաների հետ հրաշալի հարաբերություններ ունի, և նրանք շատ են սիրում Լիլիին։ Նշենք, որ անձնական կյանքի փոփոխությունը Լիլիի լուսանկարների վրա ազդեցին այնքանով, որ նա այլևս չի հրապարակում չափից դուրս բաց լուսանկարներ։ Բայց դեմ չէ ամուսնու հետ հրապարակել չափազանց ռոմանտիկ տեսանյութեր։